Բայց այսօր սպասը լինելու է դորբլու պանիրով։ Պատրաստում ենք մեր հայկական ավանդական սպասը դորբլու պանիրով։ Վերցնում ենք կես լիտր մածուն, լավ խառնում ենք, որպեսզի գնդիկներ չմնա, ավելացնում ենք մի ճաշի գդալ ալյուր, մի հատ ձու, ձուն ասեմ էլի, թե չէ հետը շատ կռիվ անողներ կլինեն։ Խի ձուն չասի։ Սրանից առաջ մի հատ ռեցեպտ էի նկարել, ձուն մոռացել էի ասել։ Գիտեք ինձ ինչ օրը գցին։ Ձուն էլ լավ խփում ենք ու ավելացնում ենք մի լիտր ջուր։ Լավ խառնելով մարմանդ կրակի վրա մեր սպասը եփում ենք։ Վերցնում ենք 120 գրամ դորբլու պանիր, մեծ քերիչով քերում ենք մեր պանիրը, հենց տեսնում ենք, որ սպասը ուզում է եռա, ավելացնում ենք դորբլու պանիրը, ըստ ցանկությամբ ավելացնում ենք սերուցքային պանիր։ Պանիրները խառնում ենք ու շարունակում ենք եփելը։ Աղը ու սև բիբար։ Անջատում ենք ու թողնում ենք մի փոքր հանգստանա։ Մատուցելուց առաջ վրան ավելացնում ենք մի փոքր կարագ, պոպոկ, իհարկե համեմ։ Դե ինչ, համտեսենք մեր գլուխ գործոցը։ Եթե դորբլու պանիրի սիրահար եք, խորհուրդ եմ տալի, իրոք, դե որ հիասքանչ համ ունի։ Բրավո։